Այսօր հյուրատեսակ աննկարագրելի զգացողություններ են խառնվել մեր հոգում։ Շպիտն ու թախիցը շաղաղվել են իրար վերածվելով շնորհակալության հրաժեշտի խոսքերի, ուղված հարազատ կրթօջախին և ուսուցիչներին։ Շնորհավորանքներն այսօր ամենուր են, բարեմաղթանքները բազմազան։ Դպրոցում ձեռբերած գիտելիքները, հմտությունները, փորձն ու խրատները, ինչպես նաև ստացած սերն ու ջերմությունը կօգնեն մեզ իրականացնել ապագայի նպատակները, անվախորեն ու վստահ քայլեր անել, ճիշտ կողմնորոշվել կյանքի լաբիրինթոսներում։ Գնահատենք, զարգացնենք և օգտագործենք այն մեծ դասերը, որ ստացել ենք մեր դպրոցում, որտեղ դրանով են բացվում բոլոր դռները, դրա շնորհիվ ենք այնալու մենք և դրա միջոցով ենք այցելելու մեր երկիրը։ Սիրելի համադասարանցիներ, կարևոր իրադարձություն է կատարվում մեր կյանքում։ Ավարտում ենք հիմնական դպրոցը։ Շրջանավարտներ, մաղթում ենք ձեզ ձյունի պես ճերմակ լուսավոր գալիք, օծված արևի շողերով, բյուր աստղերի գողթիկ լույսերով, ձեզ երջանկության բյուրեղ արցունքներ, ձեզ մաքուր, անբիծ, իսկական մեծ սեր։ Մարդիկ սիրում են իրենց կյանքը բաժանել փուլերի, մինչև քայլելը, մինչև խոսելը, հետո ճաստրեցին կաչ թարթել արդեն վերջի զանգ։ Ես ավարտում եմ դպրոցը, գիտեմ, որ դա ուղղակի ևս մեկ փուլ էր, որը պետք է վերջանար իմ կյանքում, սակայն անհանգիստ եմ։ Իմ կյանքում ինչ-որ բան ավարտվում է, և դա ինձ անհանգստացնում է։ Բոլորս էլ հեքիաթներ կարդացել և շարունակում ենք կարդալ, և անգիր գիտենք, որ անգամ մեր կողմից այդքան սիրված հեքիաթներում էլ ամեն ինչ լինում է և չի լինում։ Անգամ ամենաբարի հեքիաթներն էլ ավարտվում են, սակայն այդ ավարտն էլ խորհրդանշում է ինչ-որ նոր բանի սկիզբ։ Կյանքում ոչինչ չի վերջանում, յուրաքանչյուր վերջ ազդարում է նոր սկիզբը, իսկ ամեն նոր բան ենթադրում է հաստատակամություն, ուստահություն և հավատ, որ այդ նորը բարի է, եթե մենք պատրաստ ենք այն արարելու։ Մենք ամեն ինչ ծայրը եղացնում ենք, կամ լավ, կամ վատ, կամ հիմա, կամ երբեք, կամ սկիզբ, կամ վերջ։ Կյանքը իրենից ենթադրում է փոփոխություններ, սկիզբ և վերջ։ Երբ կքայլենք այս աշխարհով, կգնանք ձեր հետքերով, չենք մոռանա, որ դրանով պարտական ենք ուսուց չին, չմոռանանք ծնողներին, ովքեր մեզ կյանք են պարգևել, և անկում գիշերն էլ լուսացրել են մեզ համար։ Սիրելի ծնողներ, շնորհակալ ենք նվիրվածության, անկում գիշերների և հոգատարության համար, ծով համբերության և անսնման բարության համար։ Այսօր խոնարհվում ենք ձեր առաջ, սիրելի մայրեր, քանզի դուք եք մեզ եղել, բարության և հավատի սերմացան, համբերության դարբերան, խոնարհվում ենք ձեր առաջ։ Երեք մեզ մեր չարտությունների ու չգիտակցած սխալների համար, ներեք մեզ, եթե երբևէ ստիպել ենք արտացվել կամ ամաչել մեզ համար։ Մեր առաջին քայլից սկսած ձեռքը բռնած կողքով քայլել, մեր առաջին բառից սկսած մեր բառերին իմաստ գտել, գուցե քայլերը մեզ կտանեն այս աշխարհի բարձունքներին, չենք մոռանա ծունկը ծալել և խոնարհվել ուսուցիչներին։ Մեր հզոր պատն եք, մեր հույսն ու լույսն եք դուք, մեր դպրոցի անկոտրությունն եք, շնորհակալ ենք, որ դուք կաք տխուր է պահը բաժանման, սիրում ենք ձեզ անսահման։ Կհեռանանք ձեզանից, մեր սիրելի դպրոցից, պատանեկան կյանքը մեր նոր ճանապարհ է բռնել, մի օր կգանք ձեզ այցի, բայց կգնանք մենք հուզված, տեսնելով նոր սաներին, նստարանին մեր նստած։ Ասեք, ինչպես հանդուրժենք, ինչպես զանգից հետո էլ դասարան չմտնենք։ Մնաս բարով մեր ուրախությունների ու տխրությունների մշտական մասնակից ու ականատես, մեր մտորումների ակունք ու սպեղանի, մեր երազանքների ուղեկից կյանքի, ուղեկից տվող սիրելի դպրոց։ Դժվար է հրաժեշտի խոսք ասելը, առավել դժվար է հարազատներից բաժանվելը, չէ՞ որ 9 տարի շարունակ դուք եք եղել մեր խորհրդատունները, մեզ գիտելիքներով զինողներ, աշխարհի չարին ու բարոն ծանոթացնողներ։ Ազատ ու անկախ Հայաստանին հմուտ մասնագետներ են պետք, մենք կձգտենք դառնալ այդպիսին, կյանքի բոլոր բնագավառներին նոր համալրում է պետք, մենք կձգտենք լինել այդ արժանավոր հերթափոխը։ Ողջույն քեզ Հայաստան աշխարհ, հայ մի նոր սերունդ, լսված գիտելիքների կայուն պաշարով ճամփա է բռնել դեպի հասունություն, սերունդ, որ նախնիների փորձով նոր երկիր է կերտում, սերունդ, որ գիտի հաղթանակի ճանապարհը և պատրաստ է կյանքի գնով նվիրել հայրենիքին։ Ցնցադու միշտ Հայաստան, աշխարհի փրկության արև և նոր սերունդ է սա։ Այդ ուր էլ գնանք, որտեղ էլ լինենք, իրուր աշխարհին կհայտարարենք, որ մենք այս դպրոցի նախկին սաներն ենք, դրա հավերժական բարեկամները։ Հավատա սիրելի դպրոց, որ միշտ և ամենուրեք բարձր կտայինք քո պատիվը։ Սիրելի ուսուցիչներ, շնորհակալ ենք ձեզ, որ ամեն օր կաթիլ-կաթիլ սերմանել եք ձեր ընտանիքի հայրենիքի միմյանց։ Ձեզ ամուր առողջություն, երկաթե կամք, ասպար ուրախություն և երկյանքություն։ Թող ձեր սաները միշտ արժանին մատուցեն ձեզ։
ավյուն ու երանդ հույս ու հավատ, լույս ու ծիծաղ բոլորին։ Խոնարհվում են ձեր մեծության, ծով, համբերության և նվիրվածության առջև։ Спасибо вам за интересные уроки, за вашу доброту, за ваше внимание и за знания, которые вы нам передали. Мы вас любим. Сейчас мы у самых дверей ведущих во взрослую жизнь. Никто не знает, что за ними. Конечно, будут и радости с победами, и разочарования с поражениями. Будет жизнь. Жизнь, вся прелесть, которая заключается в решении сложных задач. Мы будем очень рады, если хотя бы иногда возвращаясь сюда ненадолго, чтобы рассказать о том, как у нас складывается жизнь. О своих мечтах и планах. Две школы всегда будут для нас открыты. В преддверии расставания со школой помните, что самое благое поприще – служение добру и правде. Самые святые понятия – отче, дом, родина. Самая верная дорога – дорога честного труда. Самое значительное дело – то, которое ты сам выбрал и которому предан. Самый мужественный поступок – это признание собственных ошибок. Самая лучшая школа – это школа номер 8. Имени Александра Сергеевича Пушкина. Երազանք, յուրաքանչյուրիս համար անչափ կարևոր եւ յուրաքանչյուրիս խիստ բնորոշող ապրում։ Ասա որն է քո երազանքը եւ կարելի է ճշգրտությամբ տալ քո կերպարի բնութագիրը։ Որն է ձեր երազանքի ճանապարհի սկիզբը։ Իհարկե, սկիզբն այդ մեր հարազատ դպրոցն է։ Посмотри, если дождик в окне, ты улыбнись, станет сразу светлее, будь смелее, свои силы поверь. И открой ты мечте своей дверь, что на душе ты просто отпусти, иди вперед очень смело. Только ты поверь в свою мечту, и она сбудется. Только ты поверь в свою мечту, у тебя все получится. И легко расправишь плечи ты, знаю, иногда идут дожди. Отпусти свои сомнения, лишь мечте впереди. Մեր երազանքներն արդյունքն են բոլոր բարի ու ջերմ դասերի, դասեր, որ տալիս էիք։ Դուք, սիրելի ուսուցիչներ, սովորեցնում եք մեզ հավատարիմ լինել մարդասիրության օրենքներին, հստակ տիրապետել ապրելու կարևորագույն սկզբունքներին։ Եվ մեծագույն երջանկությունը երբ կողքիդ են իրենց գործի նվիրանները, մարդիկ, ովքեր ձևավորում են աշխարհին ու մարդկանց նայելու քո առանձնահատուկ ծիրքը։ Հավատա երազանքիդ, այն ունի արտասովոր հատկություն, կարող է և իրականանալ։ Մարդն ապրում է երազանքներով, երազանքներն ապրեստում են մեզ, հավերժ է միայն երազանքների աշխարհը։ Կյանքի իմաստը տեսնելու և հասկանալու համար մարդը պետք է երազանք ունենա։ Գիտես, ինչ պետք է վերցնել հասուն կյանք մտնելիս, անպայման մանկության որևէ կարևոր երազանք, և միայն մանկության երազանքի իրականացումը կարող է պարգևել յուրաքանչյուրիս երջանկություն։ Живой организм. Нашу школу можно назвать вкусной, доброй, умной, креативной, стильной. И как вы думаете, кто должен курировать работу этого организма? Конечно же, наш молодой и современный директор Наталья Гарьевна Степанян, кто хранит непрерывную связь времен, педагог от Бога Марета Вазгеновна Матхасян, кто бережет красоту армянского языка Хасмик Ваниковна Оганесян, кто
кто видит в каждом школьнике яркую личность, Сусанна Грантовна Аветисян, кто с легкостью разрешает все конфликты, Зара Эдуардовна Барсавьян, кто встречает малышей, Анна Алексеевна Айкян, кто встречает россиян, Флора Куркеновна Григорян. Отправляет по классам задевавшихся учеников Рузанна Ашотовна Закарян, Зара Максимовна Таванян. Кто следит за музыкальным вкусом школы? Нара Рафаэловна Казарян. Кто нас любит больше всех? Нана Робертовна Макакелян. Нам повезло, что у школы такой директор и такая команда учителей. Спасибо вам за то, что школа живет в ногу со временем. Մեր դպրոցական բարի շողությունների շղթայում այս ճանապարհի սկիզբը սկսվում է ձեզնով, սիրելի ուսուցիչներ։ Եվում ենք մենք վստահում մեր նվիրական երազանքները, դե իհարկե մեր ուսուցիչներին։ Ինչ հրաշալի զորեց մեկ մեզ ամենակարևոր բառերն աշխարհում՝ մայր հայրենիք, խաղաղություն։ Ինչ հրաշալի ձեր աչքերը փայլում են մեր հաղթանակների ուրախությունից։ Ուրեմն եղեք երջանիկ, չէ՞ որ երեխաների հետ կարող են աշխատել անշուշտ երջանիկ մարդիկ։ Не смейте забывать учителей. Они о нас тревожатся и помнят. И в тишине задумавшихся комнат ждут нашего возвращения и вестей. Им не хватает этих встреч нечастых. Но сколько бы ни миновало лет, случается учительское счастье из наших ученических побед. Դպրոցենք մենք, ուրախ եկեք, այստեղ բազում գիտելիքներ եք մեզ տվել, տվել ենք մենք և բարի շեք, այստեղ բոլորս ընտանիք ենք մեծ եղել, բայց այսօր մենք ավարտում ենք սիրելի դպրոցը մեր, սրտերում է բոլորի մնում է անսահման ուժեր, և հնչում է վերջին զանգը, ճանապարհն է նոր կանչում, սիրելի ուսուցիչներ միշտ հիշեք, ձեզ և դպրոցը մեր սիրելի, որ վարանցյալն է մեր բոլորի, դասացուցակ գրքեր ու դասեր, дорогой мой 9-й, 5-й. Не так, конечно, я представляла расставание с вами, но, увы, так сложились обстоятельства. Мечты сбываются. Человек создан для счастья, как птица для полета. То есть, насколько для птицы естественно летать, настолько для человека естественно быть счастливым. А человек счастлив тогда, когда сбываются его мечты.
Я желаю, чтобы сбылись все ваши мечты. Я желаю, чтобы вы стали достойными специалистами. Я желаю, чтобы вы всегда и во всем радовали своих родителей. Но помните, главное, чтобы вы были хорошими людьми. В добрый путь.